Անուն հողորի որդվող և օգնի սրպը ամեն։ Մարդապետ, կեզնից մի նշան ենք կամենում տեսնել։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այս խոսքի ես վերցրել եմ Մատթեոս ավետարանչին 12-րդ գլխի 38 համարից, ուր հրեաները մի նշան էին խնդրում վարդապետից։ Հիսուս փաստելու համար իր առաքելության ու վարդապետության ճշմարտությունը պարտավոր էր մի նշան կատարել ժողովրդի կամ աշակերտների առջև։ Հին գտագարանում հանդիպում ենք բազմաթիվ օրինակների, ուր մեծ առաջնորդներ ու մարգարեներ ապացուցելու համար իրենց գործունեության աստվածային հանգամանքը և ճշմարտությունը նշաններ, այսինքն հրաշքներ էին ցույց տալիս հրեա ժողովրդին։ Հետևաբար բնական երևույթ էր, երբ մի օր փարիսեցիներն ու դպիրները մոտենում են Հիսուսին ու ասում նրան. «Վարդապետ, քեզնից մի նշան ենք կամենում տեսնել»։ Սակայն ինչու փարիսեցիները նշան խնդրեցին Քրիստոսից, երբ արդեն իսկականատես են եղել նրա կատարած հրաշալի մի գործին։ Մատթեոսի ավետարանի վկայության համաձայն, օրինապաշտ այդ հրեաները իրենց աչքերով տեսել էին, թե ինչպես Հիսուսը կույր ու համր այս հարից տվելն էր հանել, բժշկելով հիվանդին։ Բայց եւ այնպես նրանք չուզեցին տեսնել Քրիստոսի կողմից իրենց տրված այդ նշանը, այլ խոսքով նրանք ականատես լինելով հանդերձ ճշմարտության, փոխանակը ընդունելու այն որպես Աստծո իշխանությամբ գործված մի արարք, ընդհակառակը անվաստանեցին մեր տիրոջը իբրև դևերի Բեղզեբուղ իշխանի գործակատարը։ Նա դևերին այլ կերպ չի անում, եթե ոչ Բեղզեբուղի դևերի իշխանի միջոցով։ Հետևաբար Քրիստոս հերքելու համար իր մասին եղած զրպարտությունը պետք էր նրանց մի նշան ցույց տար փաստելու համար, թե իր իշխանությունը այս աշխարհից չէր, այլ դժմայր Աստծո անունով, այն Աստծու, որ իրեն ուղարկել էր աշխարհ։ Եվ եթե ես Բեղզեբուղով եմ հանում դևերին, ձեր որդիները ինչով կհանեն, դրա համար նրանք կլինեն ձեր դատավորները։ Իսկ եթե Աստծու հոգով եմ հանում դևերին, ուրեմն Աստծու արքայությունը հասել է ձեր վրա։ Սակայն մեծ վարդապետը մերժեց փարիսեցիներին մի նշան ցույց տալ։ Ինչու? Որովհետև լավ ճանաչելով նրանց հոգեբանությունը, մերժեց նրանց առաջարկը, քաջ գիտենալով, որ եթե ընդառաջել նրանց խնդրանքին ու մի նշան կատարել, նրանք դարձյալ չպիտի ուզեին ճանաչել ճշմարտությունը, հավանաբար այս անգամ էլ առարկելով, թե աչքերն ու ականջները իրենց խափում են և դարձյալ իրենից պիտի խնդրեին, «Վարդապետ, քեզնից մի նշան ենք կամենում տեսնել»։ Հիսուս ամբողջ իր կյանքի տևողության ընթացքին մի շարք հրաշքներ գործեց, բայց ոչ թե փաստելու համար իր աստվածությունը կամ իրեն փառք ապահովելու համար երկրի վրա, այլ նա գտած տարապող մարդկության ու բժշկեց նրանց ֆիզիկական ցավերը, հույս ունենալով, որ նրանք ականատես լինելով իր գործին, իր մեջ պիտի տեսնեն ու ճանաչեն աստվածային նշանը և ընդունեն իրեն իբրև Աստծո որդին։ Սակայն հրեաները չուզեցին տեսնել Աստծո առաքյալին, ճշմարիտ Մեսիային Քրիստոսի մեջ, որովհետև նրանք չունեին քաջությունը իրենց վրայից թոթափելու չար գործերը, սովորություններն ու մոլությունները։ Նրանք ադեցին լույսը, որովհետև իրենց գործերը խավարի մեջ էին, չուզեցին ճանաչել ճշմարտությունը, այլ խնդրեցին Քրիստոսին, որ այն փաստեր։ Հետևաբար Հիսուսն է Աստծո կողմից մեզ տրված ամենամեծ ու անզուգական նշանը։ Փարիսեցիների ու դպիրների նման չքարացնենք մեր սրտերը և իր կոչին անտարբեր մնալով չասենք նրան. «Վարդապետ, քեզնից մի նշան ենք կամենում տեսնել»՝ փաստելու համար նրա քարոզած վարդապետության ճշմարտությունը։ Այլ միանանք Սալմոսերքուին այս խոսքերով. «Ճաշակեցեք և տեսեք, թե որքան քաղցրե Տերը, երանելի այն մարդը, որ հույսը դրել է նրա վրա»։ Այս աշխարհում մեր կյանքը այնպես ապրենք, որ համապատասխան լինի Հիսուսով մեզ համար բացված ճանապարհին։ Անվախ, անվրդով և առանց շեղվելու քայլենք այդ ճանապարհից, հասնելու համար իրական ճշմարտության, այսինքն Աստծո թագավորության մեջ վերագտնենք մեր նախկին փառքը, ուր անգերց սիրով պիտի կարողանանք փառավորել ամենասուրբ երկրորդությունը, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։